Սիրելի ընկերներ, ինչպես ակցիաներ են մեզ առաջարկվում 4-րդ կատալոգի ընթացքում, որոնք դուք կարող եք տեսնել մայի պերսոնալնի ակցի բաժնում։ Տեսեք, ես հիմա ավելացրել եմ զամբյուղիս մեջ մի ապրանք, տվյալ դեպքում ես ավելացրել եմ բեժվի խալատ աղջկաս համար։ Հիմա ես նայում եմ ակցիաները, ոնց եմ նայում, սխնելով պերսոնալնի ակցի, եւ այստեղ բերում է ակցիաները, տեսեք, այստեղ կա տավար դնյա, այստեղ ուրեմն բլյուր կրեմն է, սուպեր կրեմա, ճիշտ է փոքրիկ չափի կրեմա, բայց ինքը մարդու դեմքը ֆոտոշոփ է անում, ասենց ասեմ։ Եվ այստեղ բերում է, տեսեք, ваш բուն ու զապակուպկի, այստեղ կարող եք վերցնել պուդրը Wet and Dry, շատ լավ պուդրա է, որ դու կարող եք զեղչով վերցնել 2600-ով, տեսեք։ Դու կարող եք վերցնել любой женский аромат զեղչով, խնդրեմ, տեսեք, ուրեմն այստեղ ընտրությամբ է բերում Beaumont desirable քաղցր հոտա, Beaumont-ը մի քիչ սուր հոտա, Chateau de Lore թարմ հոտա, Beauty Cafe ծաղկային քաղցր հոտա, Kaori թարմ նուրբ հոտա։ Սրանք կարող եք վերցնել հատուկ գնով։ Любая тушь first class тушь Talisa, ուրեմն զեղչով 1330-ով։ Любой аромат Aromania, ուրեմն Aromania շարքից է, տեսեք, 1620-ով տալիս, իմ մոտ 26% զեղչա հաշվարկում, ձեր մոտ կարող 20% հաշվարկի։ Զուբնայ Pasta Expert Pharma-նա ինքը տալիս զեղչով ակցիաների բաժնակ 730 դրամով, սուպեր գինա, միշտ սրանք 1000-ով ենք վերցրել։ Любой гель для душа Bon Journey, ահա, տեսեք, Bon Journey-ն ի ստացա 660-ով, իրոք սուպեր գինա, ու խորհուրդ եմ տալիս վերցնել։ Любая помада Glammy, Glammy շարքը ես ունեցել եմ, վերցրել եմ, սատինային փայլը ունի, մի քիչ չոր sense շրթներ կա, յուղոտ չի, լավն է ու բավականին կայուն է։ Lac de la Nactie Glam Team-ն է տալիս զեղչով 1030-ով, ասեմ, որ շատ լավ բարձրորակով, քեզ սիրում են լավ փայլող բաներ, ուրեմն խորհուրդ եմ տալիս։ Ես օրինակ սիրում եմ այսպիսի գույն, տեսեք ինչպիսի ինքը փայլ ունի իր մեջ։ Եվ այստեղ կա իհարկե ավելի գլյանցվի տարբերակները, որոնք մեջը փայլ չունեն, տեսեք ինչ գույներ է ինքը բերում, սուպեր գույներ է, կարող եք ընտրել, որն եք ուզում եւ այն էլ օգտագործեք։ Սիրուն գույներ կա այստեղ, որոնք կարելի է ավելի նատուրալին եմ ես կողմնակից, որոնք կարելի է ձեռք բերել։ Ոտ սիրուն գույնը Lac de la Nactie, արժի սա վերցնել, գցեցի կարզինը։ Պրոբնիկի, կլետոչնի սոկ պիղտի, սա իմունիտետի համար է, 2360-ով է տալիս ակցիայով։ Պրոբնիկի տուալետնե վադի, պրոբնիկները տալի, տանալնե սվրտկի, պրոբնիկները, երեխեք ջան, տոնային կրեմների սվրտկաները, կստաց եվ ուզումա փորձի, նեոսերում շարքի պրոբնիկներն է 170-ով առաջարկում վերցնել, սպրեյ դլյալից Auxiology դեմքի շպարը ֆիքսող, սուպեր գին, 660 դրամ, ասած բան չի եղել երբեք, այսինքն դեմքը թարմացնող շպարը ֆիքսող սպրեյ է, շատ լավն է, այսինքն ունեմ, օգտագործում եմ, Mask Global Oxygen-ը տրամադրում է զեղչով 3330-ով, սա մեր թթվածնային սերիան է, սալֆետկի для снятия макияжа, влажные салфетки 360 դրամով է տալիս, ընդհանրապես լավ սալֆետկաները դեմքը ընդհանրապես սրբելու համար, նամանավան շուտով գարունա գալիս, ամառա գալիս, շատ օգտակար բան է, Սաշե Սիրալնովա պրշկա, կարող եք փորձել մեր լվացքի փոշին եւ գելերը, հա, ոնց հասկանում եմ, պրոբնիկները վերցնել եւ փորձել։ Ահա սրանք մեզ առաջարկվում այստեղ, այստեղ կա ռասպրադաժա, ռասպրադաժան անպայման նայեք, այստեղ լիքը բաներ կա ռասպրադաժան, ես սաղ դժվար թե ցույց տամ, այստեղ դեմքի խնամքներ է, ձեռքի խնամքներ է, անտիպերսպիրանտ կա, տեսեք ռասպրադաժայի մեջ պրոլիքսիր սերիան, որ շատ լավ սերիա է, մի խոսքով, տեսեք, կրեմ դլյա կոժի վեգ 660 դրամ, մի խոսքով ռասպրադաժան նույնպես անպայման նայեք, տեսեք 810 դրամ է լաքահանող մատիտը այստեղ, ոչմ ստեղ սուպեր գներ է, նույնպես լավ էժանացված գներ է ռասպրադաժայում, նույնպես որ շոկոլադներն է ռասպրադաժան, ահա միչիլյարն է վադա,
վստահանալուշի կրեմ կոմֆորտ լիա ճուստիտելնի կոժի, կարմիր դեմքերի համար շատ լավա, տեսեք արվապաշտպաններն են, ձերքի կրեմներն են, գել լիա դուշը կարաս պրոդաժայմ 590-ով, մի խոսքով լիկ-լիկ ակցիաններ, նույնիսկ դուխիներ կա ակցիայում, LSR 9900-ով շատ լավա, մի խոսքով լիկ-լիկ ակցիաներ կան այստեղ, որոնցից դուք կարաք ռասպրադաժայից նույնպես օգտվեք. Եվ դեկորատիվը, եւ տանալնի կրեմներ են, կարեկտրներ, դեմքի, մի խոսքով շատ մեծ ռասպրադաժը կա, տեսեք օրինակ շամպունի գելլիա դուշը 960, շատ լավ գինը, տակ ժիտկը մըլը, շամպուն, տեսեք 660-ով շամպուններն են, մազի ներկերն են 880-ով, այս էքսպերտ սերիան 960-ով, շատ ուժեղ ռասպրադաժա է, այնպես որ անպայման նույնպես ռասպրադաժան նայեք, ես վերնության եմ, սպիցիալն է պլաժենի, ասա օֆիսների ղեկավարներին ատրվում, պրոբնիկի ի պակետի։ Այս քան ընկերներ ջան, ձեզ հաճելի գնումներ եմ մաղթում, 4-րդ կատալոգի ընթացքում, շտապեք ձեր պատվերները ձեռք բերել, միջև մարտի 13-ը։